Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից. Արամե, ինչ հիշողություն ունեք Արամ Մարտիրոսյանի հետ կապված ձեր մտերմության մասին, ինչ կասեք, ինչպես եք ծանոթացել, ինչ հանգամանքներում? Արայ, ծանոթացել եմ մոտ երևի 16-17 տարի առաջ Երևանում, և հիշողությունները իհարկե միայն լավն են, միայն պայծառ, որտեղ Արան այնքան էներգիա ուներ, այնքան կենս ուրախ էր, որ այլ հիշողություն չունեմ, ամ չեմ կարող հիշել, ամ չունեմ, հետո ինքը երբ որ տեղափոխվեց Միացյալ Նահանգներ, այնտեղ էլ էինք հանդիպում, այսինքն ամեն անգամ, երբ որ կար առիթ, և հերթական դժբախտ օրը մեզ համար, երկարվեստի համար, այսպես ասեմ, որտև նրանք շատ երիտասարդ են, շատ սիրված, ինչու եմ ասում նրանք, բոլոր հասկանում եք, ինչու եմ այդպես ասում, բայց այսօր ասում, որ Արան տարբերվում էր բոլորից, և նրան ոչ ոքի հետ շփոթել հնարավոր չէր, և որպես մարդ, երբ որպես երգիչ, որովհետև ուներ բացարձակ տաղանդ, բացի նրանից, որ ինքը փայլուն երգիչ էր, Արան շատ լավ երաժիշտ էր, ինքը շատ ճաշակով տղա էր, ես ցավում եմ այնպես, ինչպես որ ցավում են իմ ընկերները, այնպես ինչպես որ ցավում են նրա երկրպագուները, ես վստահ եմ, որ 100 հազարավոր մարդիկ ուղղակի այսօր ցավ են ապրում, որտեվ կյանքից հեռացավ երիտասարդ, տաղանդավոր, գեղեցիկ մի մարդ, ով դեռ շատ կարող էր համ երգել, համ իր ներկայությունը նվիրել իր ընկերներին, իր երկրպագուներին, բայց եղավ այնպես, ինչպես որ եղավ, բոլորը շատ ցավում ենք, շատ շատ. Այո, մայրիկի կորուստից հետո մի քանի անգամ հանդիպել եմ նրան, նա զգացնել չէր տալիս ամենայն անկեղծությամբ, և մենք էլ աշխատում էինք շատ դրա մասին չխոսել, հասկանալով, որ դա մեծ ողբերգություն էր նրա համար, ի դեպ ասեմ, համերգների ժամանակ ենք հանդիպել նույնիսկ, և նա բարձրանում էր բեմ այնպես, ինչպես որ բարձրացել էր մինչ այդ, դա խոսում է գեր պրոֆեսիոնալիզմի մասին, իհարկե ուրիշ ոչ մի բանի մասին, ուժեղ կանքի մասին, որը ինքը դրսևորեց, և շատ կարճ ժամանակ հետո մենք ստիպված ենք հիմա խոսել անցյալով նրա մասին, անցյալով ֆիզիկապես իհարկե։ Բայց վերջին տարիներին այսպես բավականին կապված էր Հայաստանի հետ, ավելի հաճախ էր դերում, ինչի հետ էր կապված, որ արդեն Հայաստանի հետ նրա կապերն ավելի սերտասար է ստեղ մնալով, նաև ստեղծագործելով? Իր տեսակի հետ էր կապված, ինքը այդպեսի մարդ էր, ինքը ընկերասեր, ազգասեր, և երկարվեստը, որը որ նրա սրտում էր, նրա մտքում էր, իրեն ստեղ երևի ավելի հոգի հարազատ էր, ես երևի թե կարող եմ այդպես ասել, որտև կոնկրետ դրա մասին չենք խոսել, բայց ինքը իրեն ստեղ շատ լավ էր, շատ ավելի կոմֆորտ էր զգում, դա ոչ թե ես ասում նրա, որ ես հաստատ գիտեմ, այլ ես այդպես եմ կարծում, որտև ոնց որ ես նրան տեսել եմ այստեղ, և ոնց որ տեսել եմ Միացյալ Նահանգներում, ես կարող եմ վստահ ասել, որ Հայաստանում ինքը իրեն շատ լավ էր զգում։ Մի քանի երգ կա, անկեղծ ասած, կարևոր մի խոսք, ճնջվել է իմ սրտից, շատ գեղեցիկ մի երգ, որը միշտ իմ մտքում եղել է, երբ որ ես պատկերացել եմ Արամ Մարտիրոսյանին, հասկանում եմ ինչի մասին եք ասում, և վերջերս նա մեկը մյուսի հետևից գեղեցիկ երգեր էր ներկայացնում, կարծես Աստված իրան ուղարկում էր այդ երգերը, որ մեկը մյուսից լավ լինեին, ու դա պատահական չի, ես չգիտեմ, ես նման հարցերի չեմ կարող պատասխանել, բայց ամեն դեպքում դուք էլ երևի կփաստեք, որ Արան վերջի շրջանում պարզապես փայլում էր, պարզապես փայլում էր։